Ողջույն բոլորին, ողջույն իմ յութուբյան հետևորդներին և նաև բոլոր նրանց, ովքեր դեռ բաժանորդագրված չեն իմ ալիքին։ Ես Տաթևն եմ, շատ հաճելի է ձեզ տեսնել իմ ալիքում, շատ ուրախ կլինեմ, որպեսզի բաժանորդագրվեք ինձ, սեղմել զանգակոճակը, որպեսզի բաց չթողնել իմ տեսանյութերը, և ես ասել եմ ու էլի կասեմ, շարունակելու եմ տեղադրել տեսանյութեր, ճիշտ է, դիտելիությունը քիչ է, բայց հետևորդներ շատանում են, չգիտեմ ինչից է պայմանավորված տեսանյութեր, երևի ուշ-ուշ եմ տեղադրում, քանի որ աշխատում եմ, չեմ ուզում անդադ այդ առօրյա ձանձրալի այդ տեսանյութեր տեղադրեմ, ուզում եմ բովանդակալից լինի ավելի շատ։ Նախորդ այսօր նոր վլոգ եմ տեղադրել, ինչպես եթե հասցրած դիտած կլինեք, երկու շոր էի պատվիրել երեխեքին, երկու ռազմեր միանգամից Լիլիթին, դա փոքր էր, միանգամից վազվռատ եմ արել և նորը պատվիրել եմ, և դա հիմա այսօր եկել է, պետք է գնամ այդ երկու պլատյաները հետ դարձանեմ և նորը վերցնեմ ու դպրոց պիտի գնամ Լիլիթին վերցնեմ, ասել եմ շուտ եմ վերցնելու, քանի որ անձրևներ են, կներեք, երբ որ նոր լվացրած մազեր ունեմ, այս տեսեք նոր աճած մազերն են, անտենաներս, թեթև դիմահարդարում եմ արել ու գնամ, որից հետո նորից կմիանամ։ Նաև ինձ համար երեկ գնել էի նոր օծանելիք, շատ անուշ է բուրում։ Այդպես, գրեթե նորություններ չունեմ, հետո երբ որ շորը վերցնեմ, շորի հետ մեկտեղ ցույց կտամ և օծանելիքը, և նոր գնված ականջօղերը, իսկ նոր մնացած պատվերները դա գալու է մայիսի վերջ, 28-ից, 27-ից հետո։ Այդպես, սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի և բարի դիտում։ Մնացեք ինձ հետ։ Ինչպես տեսնում եք, Լիլիթի նոր պատվիրած շորն ենք փորձում, բարեբախտաբար իր հագին եղավ և ինչպես տեսնում եք, Լիլիթի ուրախ դեմքից շատ ուրախ է և շատ հավանել է այն։ Մենք վերադարձանք, Լիլիթը հագուստն է փոխում, փոխեցի, ինչպես ասել էի, մի քանի րոպե առաջ, հետ տվեցի փոքրը ու զարմանս ինձ, հա, ու զարմանս ինձ, երևի կապված է նրանից, որ խոսում եմ, կապված է նրանից, որ երևի երեկ էի վազվռատն արել, որ հետ տվեցի, միանգամից մի քանի րոպե հետո գումարը հետ նստեց հաշվեհամարից։ Դա պես 3-ից 5 օրվա ընթացքում ա, սպասի, 3-ից 5 օրվա ընթացքում ա բան անում, քարտի վրա գումարը հետ նստում։ Где браслетик? Վրենա, մի րոպե, հեսա, սի բան անեմ։ Это красное. Это видно. Նա այսպիսի պատարочкներ Это կան։ видно. Գնա շորերը թաքին Я не օղարի։ буду больше в школу джинсы надевать. Նա այսպես ընդանուր ցույց տամ երկու միանման։ Պատվիրել եմ Ozon-ից, եթե կցանկանաք արտիկուլները, ասեք կտեղադրեմ։ Որ սրա մեծ լինի, ես էլ սիրով կհագնեմ։ Չէ՞ էլի։ Ու նաև հասել էր ծնունդի Լիլիթի փուչիկները, աքսեսուարները։ Ուղղակի բացեմ մեջը նայեմ, տենց չեմ ուզում մինչև ես բացել։ Այդ կմնա, երբ որ ծնունդը կլինի։ Էս էլ այսպես իրեն, ես հիմա մի հատ շունչ քաշեմ, ընտրենք, Լիլիթը դպրոցում էր կերը սրազու, ինքը չի ուտելու, ես մի պուճուր հաց ուտեմ ու ասենք Լիլիթի դասերին։ Нельзя трогать, нельзя сорвать. Один цветочек. Холодно. Мама, можно один цветочек сорву? Չէ, չի կարելի, պիտի քաղելու համար չի։ Красивая, мама. Ահա, բա, здравствуйте։ Արեք։ Давно. Մեզ մոտ հաջորդ առավոտն է, ինչպես տեսնում ենք, ունենք գնումներ տնտեսական, ավել սավոկ, ակվապոր, այդ քամվող գրաֆիններից, այդ ֆիլտրն էի ուզել, բայց ամուսինս ընդհանուր գրաֆինն էլ հետն էր վերցրել։ Այդպես նաև շվաբրա էր գնել։ Ամուսինս առել էր նոր թեյնիկ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, այդ նույն թեյնիկը կլադովկայում դրած է, այս ֆիլտրն էլ սիրուն տարա դրեցի։ Ֆիլտրը չէ, էլի գրաֆինը, տարա դրեցի թեյնիկի կողքը, տոնա էլի թող զապաս նորը լինի։ Պարտադիր չի հանես մենակ թեյնիկ, սա օգտագործես։ Մեկ էլ հաւկիթ էի խնդրել, դե տուալետի թուղթ, սափոր, սափոր, վсё, այսքանն էին գնելները։ Այսօր նորից մռայլ, անձրևային, սառը եղանակ է։ Քշեցինք էս սունգ ա քիչ է մնում արջի վրեքներս, էս խոնավությունից սպեցիալ ժողովուրդ։ Ես տեղավորեմ, անցնեմ առաջ։ Видишь? Какой большой самолет, видишь? Բարև։ Ինչ ես դու տանը։ Գլուխը ցավում է, հետո էլ ինչ։ Ու ջերմություն ունես, չէ՞։ Չիկ եմ պատրաստում։ Այս լիստերը պետք է հանեմ։ Это тебе, потому что вы Ես վայելում եմ իմ սուրճը խտացրած կաթով կամ մուրաբայով։ Հարգելիներս, մեզ մոտ հաջորդ օրն է և ես այստեղ թռչնի կաթ խմորեղենն եմ պատրաստել, չգիտեմ ինչից էր, բայց մոնտաժելիս պատրաստման ընթացքը չէր մոնտաժվել, ամբողջ էկրանը սևացել էր, դրա համար նորից վերամոնտաժելու արդյունքում ունեցա այս կադրերը, այսինքն թխվելու ամբողջ պրոցեսը չէր նկարահանվել, այստեղ ինչպես տեսնում եք, արդեն կրեմի հատվածն էր, այնպես որ ասեմ շատ լավ խմորեղեն էի ստացել, կրեմը շատ համեղ, պլոմբիրի համի կրեմ էի ստացել, ճիշտ է, մի քիչ տխրեցի, բայց դե ոչինչ, այսպես էլ է պատահում, և եկեք այստեղ էլ ավարտեմ վլոգը, շնորհակալ եմ տեսանյութը դիտելու համար, անպայման չմոռանաք բաժանորդագրվել և սեղմել զանգակ-կոճակը, որպեսզի բաց չթողնեք տեսանյութերս, և նաև գրել ձեր մեկնաբանությունները, խնդրում եմ, եղեք ակտիվ, քանի որ դա օգնում է իմ ալիքը առաջ գնալուն, այսինքն թեկուզ բացասական կոմենտները գրելուց էլ իմ ալիքը գնում է դեպի առաջ։ Այնպես որ, սիրելիներս, եղեք բարի, եղեք առողջ, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Պակա-պակա։